Խոսքը փոխանցվում է Վիկտոր Ենգիբարյանին, իմ քայլը խմբակցությունից։ Հարգելի գործընկերներ, հարգելի նախագահություն, իմ հայտարարությունը ևս վերաբերում է անհանդուրժողականության քարոզին, ատելության քարոզին, և ես ուրախ եմ, որ մեր գործընկերների շատերը իրենց հայտարարություններում նույնպես անդրադարձան այս թեմաներին։ Կառավարման թափանցիկությունը, բացահասարակական հարաբերությունները, զանգվածային լրատվամիջոցների ազատությունները, ազատ սոցիալական ցանցերը պարարտող են չարական ուժերի կողմից մանիպուլյատիվ բնույթի սուտ տեղեկություններ տարածելու, հասարակական միասնականությունը խաթարելու համար։ Եթե ուսումնասիրենք հայկական իրականությունը տարբեր մեդիաներում, կբացահայտենք, որ ապատեղեկատվությունների ու մանիպուլյատիվ բնույթի կեղծ տեղեկությունների քանակը արդեն սկսել է պատիկներով գերազանցել ճշմարտության վրա հիմնված տեղեկություններին։ Ակնհայտորեն կազմակերպված ձևով ստեղծվում են անհայտ ծագումով բազմաթիվ լրատվական կայքեր, սոցիալական ցանցերում ստեղծվում են բազմաթիվ կեղծ fake edge-եր, որոնք տարածում են աներևակայելի ապատեղեկատվություն, ատելություն, անվստահություն, կասկածամտություն ապագայի նկատմամբ։ Տիկնակ և պարոնակ, ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետության դեմ պարբերաբար կազմակերպված սանձազերծվում են տեղեկատվական հարձակումներ։ Տեղեկատվական հարձակումները, որոնք վերջին շրջանում տեղ են ունենում, ես կրկնում եմ, Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի դեմ, ունեն նույն բովանդակությունը, ինչ միմյանց հանդեպ իրականացնում են թշնամական պետությունները պատերազմների ժամանակ կամ լարված իրավիճակներում։ Այս կազմակերպված արշավը չէ լինի մտահոգիչ, եթե այն չհատեր որոշ կարմիր գծեր ու չանցներ անթույլատրելի սահմանը։ Ապատեղեկատվության կազմակերպիչները որևէ խտրականություն չեն դնում թեմաների առաջ։ մտածածին դավադրությունների տեսությունների հեղինակները փորձում են հրահրել լարվածություն Արցախի հարցի շուրջ, փորձ է արվում սեպ խրել Հայաստանի և Արցախի ժողովրդների միջև։ Մյուս կողմից երևում է հստակ դիտավորություն առ այն, որ ջանք ու երանդ չի խնայվում Հայաստանի ու իր բարեկամ երկրների միջև հարաբերություններում խառնակցություն հրահրելու համար։ Իհարկե անհաջող, բայց փաստը ինքնին արդեն մտահոգիչ է։ Մենք կարող ենք ենթադրություններ անել, թե ովքեր են այդ ուժերը, մենք կարող ենք ենթադրություններ անել, թե ինչ նպատակներ ունեն այդ ուժերը, բայց ես կոչ եմ անում, որ մեր Հայաստանի Հանրապետության պատկան մարմինները հետևողական լինեն և պատասխանեն հետևյալ հարցերին։ Անհրաժեշտ է իրականացնել պրոֆեսիոնալ վերլուծություն և գնահատական հետևյալի վերաբերյալ. Ովքեր են ֆինանսավորում այդ քարոզչությունը, ինչ նպատակով, և արդյոք այդ անձինք և կառույցները չեն գործակցում Հայաստանի Հանրապետության համար թշնամական կամ հակառակորդ պետությունների հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։